Առավ ձեր շան Գյումրիի եթերում լրատվության ժամը այսօր հոկտեմբերի 3-ն է 5-7-ի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երրորդի աշխատանքային այցով Ֆրանսիայում է։ Ելիսեյան պալատում տեղի է ունեցել Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Տեղեկացնենք, որ վարչապետ Փաշինյանը այսօր հանդիպում կունենա նաև Ֆրանսիայի վարչապետ Միշել Բարնիեի հետ, իսկ հոկտեմբերի 4-ին և 5-ին կմասնակցի Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հերթական գագաթնաժողովին։ Խորհրդարանական ճեպազրույցներին այսօր մասնակցել են բոլոր խմբակցությունների ներկայացուցիչները։ Պատգամավորներին ուղղված հարցերը եղել են քաղաքական բնույթի, հիմնականում վերաբերել են տարածաշրջանի աճող լարվածության պարագայում հնարավոր արտաքին և ներքին քաղաքական զարգացումներին։ Կարող է տարածաշրջանում պատերազմի կրակը տարածվել ոչ մեր օրակարգով, բայց Հայաստանին վտանգ սպառնա այդ իմաստով, որովհետև գիտեք արդեն համատեքստը, ես ուզում եմ իմանալ, դուք որպես տեղեկացված մարդ ոլորտից, կարող եք պնդել կամ տեսակետ հայտնել, որ Հայաստանի երկինքը ծածկված է, ասենք, պատահական հրթիրակոտության դեմ, կամ մենք ինչ-որ պաշտպանիչ համակարգեր ունենք այդ իրավիճակում պատահական բաների զոհ չդառնալու համար։ Գիտեք, որևէ երկիր չի կարող հայտարել, թե ինքը ամբողջությամբ պաշտպանված է, այլ հարցը, թե դու ըստ իրավիճակի ըստ իրադրության ոնց ես գործում, կառավարման քո մարմինները, զինված ուժերը կամ այն քո համակարգերը, որոնք գործում են և այդ նշանակության էլ կիրառվում են։ Բնականաբար անվտանգության տեսանկյունից Հայաստանը շատ մեծ անելիքներ ունի, հատկապես 44-օրյա պատերազմից հետո առաջինը ենթադրում է դա եղած կորուստների վերականգնում, զինված ուժերում լուրջ բարեփոխումներ իրականացում, որը ենթադրում է անձնակազմի ուսուցումից, կատարելագործումից, մարտավարությունից մինչև այնպիսի սպառազինության ապահովում, որ հնարավորություն կտա Հայաստանի համար հնարավորինս մեծ պաշտպանվածություն ապահովել։ Լավատես եմ ես արդյոք այն հարցում, որ Հայաստանի այսօրվա իշխանությունները իզորու են այդ ամենը ապահովել։ Ես իմ խոսույթի ընթացքում բազմաթիվ դեպքերով խոսել եմ բոլոր այն խնդիրների մասին, որոնք առկա են և որոնց առկայությունը իհարկե ոչ միայն բերում է մեր մարտունակության խոցելությանը, այլ անվտանգության և պաշտպանողականության տեսանկյունից մեծ խնդիրները առաջացնում, բայց չէի ուզենա ձեր հարցին շատ կոնկրետ պատասխանել, որովհետև որոշակի նեղ անվտանգային հարցեր կան, որոնց մասին կարծում եմ չարժը փակեցրել երկար բացել։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը հայտարարել էր, որ հանդիպել է Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին, երեկ էլ նա այդ մասին նշեց, այդպես էլ չհստակեցնելով, թե ինչ հարցեր են քննարկվել, որպես քաղաքական թիմի ներկայացուցիչներ, տեղյակ եք, ինչ հարցեր են քննարկվել, արդյոք որևէ պայմանավորվածություն ձեռք բերվել է, թե ոչ, և այս փուլում ձեր քաղաքական թիմը աջակցում է սրբազան շարժմանը, թե ոչ, շնորհակալություն։ Այո, մենք աջակցում ենք սրբազան շարժմանը, դրա մասին ասել ենք բազմիցս և որևէ այլ նպատակ, կամ թե գործող ազգադավ իշխանության հեռացումն է, չկա, որովհետև սա այն պայքարի տրամաբանական շարունակությունն է, որը սկսվել է դեռևս 2020 թվականի դաժան պարտությունից հետո և շարունակվում է։ Ինչ վերաբերում է նախագաների հետ հանդիպմանը, դա ակրատ արքեպիսկոպոսի նախաձեռնությունն է, ինչ են քննարկել, կարող են կողմերը բացահայտել, բայց երեկ, եթե չեմ սխալում, սրբազանը ներկայացրեց իր մոտեցումները, իր լուծումները, իր ազատությունը այդ առումով, և հետևաբար այստեղ որևէ այլ մոտեցում կամ այլ, չգիտեմ, ինչ-որ ստվերային բան մանգալը, կարծում եմ ճիշտ չէ, ինչպես նաև սրբազանը ասեց, ինքը դիմել է և հանդիպում է շատ այլ
naiv anzancet, vorbește artarospan, ce? Ierec artcurs nacharara haitararele vor și nara vor razma gangorțo guțiune recem, bațarvum. Artioc haiastan, unii operativ tvial nervor bacun nahapatrastvume harțacman, e se zinciupet, că în catine mișcanuțiane, naiv inciupet, că bacun dimi razma gan agresia e. Vorbește că ce haitarare vor, ai levas? Վտանգները չկան, բոլոր ռիսկերը վերացված են, եւ քանի դեռ մենք չունենք խաղաղության պայմանագիր, բնականաբար այդ ռիսկերի մասին պետք է չմոռանալ, այդ ռիսկերի մասին պետք է խոսել։ Բայց Կիրանցի սահմանազատումից հետո իշխանությունը հայտարարում էր, որ այդպես լուծվում է նաեւ Հայաստանի անվտանգության հարցը, ինչու պետք է Բաքուն դիմի ագրեսիայի, եթե Հայաստանը այդ լեգիտիմ հիմքերը ինչպես պնդում է վերացրել։ Կիրանցի սահմանազատման գործ ընթացը խաղության այդպես, այդպես լուծվում է անվտանգության հարցը ասելով, նկատի ունի կառավարությունը, որ այո, սահմանազատմամբ եւ միայն խաղ բանակցությունների տեսքով լուծվում է անվտանգության հարցը, էսա նկատի ունեցել, եւ կարծում եմ Արարատ Միրզոյանի ասածը դա ուղղակի վարքագծային Ալիևի կողմի վարքագծի արդյունքում եզրահանգումներ են։ Դուք վստահ եք, որ խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո Ադրբեջանը չի հարձակվի։ Ես հողում չեմ անում հարցը։ Ներողություն։ Ոչ։ Դուք վստահ եք, որ Ռուսաստանը որպես Ուկրաինայի անվտանգության երաշխավոր հարձակվի Ուկրաինայի վրա կամ չի հարձակվի։ Հարցեր եք տալիս, որոնց պատասխանը մոլորակի վրա որևէ մեկը չունի։ Մենք ապրում ենք ամեն օր վերափոխվող աշխարհակահական զարգացումների փուլում։ Մենք անում ենք ամեն բան, որ Հայաստանի Հանրապետությունը ապրի խաղաղ իր տարածաշրջանում։ Թե ինչ կլինի եւ չի լինի, մենք այստեղ իրար հետ չենք կարող գուշակություններով զբաղվել։ Մենք զբաղվում ենք ռեալ քաղաքականությամբ եւ անում ենք ամենը, որ չլինի որևէ էսկալացիայի վտանգ։ Կփոխածվեն Լորու եւ Տավուշի մարզերում աղետից տուժածները։ Բիոմետրիկ անձնագիրը կապահովի անձի նույնականացման բարձր ստանդարտ, իսկ առաջինացյալի ընդհանուր իրավասության դատարանների քրեական մասնագիտացման դատավորների թիվը կավելանա 8-ով։ Որոշումներն ընդունվել են գործադիրի այսօրվա նիստում։ 2021-ի մայիսի 5-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 15-րդ հոդվածով սահմանվել են հանցանքներ, որոնց կատարման համար անձը կարող է ենթարկվել քրեական պատասխանատվության միայն հանցագործությունից տուժածի քրեական հայցի հիման վրա։ Այդ հանցանքների վերաբերյալ վարույթներն այժմ չեն իրականացվում մասնավոր մեղադրանքի կարգով, քանի որ քրեական դատավարության օրենսգրքում առկան անցումային դրույթներ, որոնց համաձայն մասնավոր մեղադրանքով վարույթը կիրառվելու է այն իրականացնելու իրավասություն ունեցող դատարանների ստեղծումից կամ դատավորների նշանակումից հետո սկսած քրեական վարույթներով։ Այս մասին կառավարության այսօրվա նիստին ասաց Հայաստանի Հանրապետության արտադրության փոխնախարարը, ներկայացնելով Հայաստանի Հանրապետության առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանների քրեական մասնագիտացման դատավորների թվակազմն ավելացնելու վերաբերյալ որոշման նախագիծը։ Մասնավոր մեղադրանքով վարույթը գործողության մեջ դնելու համար պետք է նշանակվեն այն իրականացնելու իրավասություն ունեցող դատավորներ, ինչը ենթադրում է քրեական մասնագիտացմամբ դատավորների հաստիքների ավելացում։ Փոխնախարարը ներկայացրեց որոշման կայացման հիմքում դրված վիճակագրական տվյալներ, նրա խոսքով այդ վիճակագրական տվյալների համադրությամբ ակնհայտ է դառնում, որ միջդատական վարույթի ծանրաբեռնվածությունը տեղափոխվելու է դատական վարույթներ, ուստի առաջացել է առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանների քրեական մասնագիտացման դատավորների թվակազմը 8 դատավորով լրացնելու անհրաժեշտություն։ Ինչ պատասխանատվություն է կրելու հայց որը, հակառակ դեպքում մենք էլի կարող ենք ունենալ տենց ինչ որ պրոցեսների անվերջ գեներացում դատական համակարգում, հետո ամեն անգամ ասելու եք պետքա թիվը ավելացնել եւ այլ եւ այլ, հարցը ոնց ենք լուծել։ Եթե թույլ կտաք, Պամփոխ վարչապետ, նշածս 54-րդ գլուխը նախատեսում է նաև այն կարգը, երբ մեղադրանքը ապացուցված չէ կամ հանիրավի է ներկայացված, եւ այս դեպքում իսկապես պատասխանատվություն կրելու է այն անձը, ով այդպիսի մեղադրանքով հանդես է եկել, այնպես որ այդ հարցերը կարգավորված են քրեական դատավարության ներկայացումը։ Հանրությունն էլ իմանա ինչ պատասխանատվության միջոցներ են լինելու։
Եթե մեղադրանքը առաջադրվել է հանիրավի, հետևաբար ուղղակի տվյալ անձը նույնպես պատասխանատվության կենթարկվի փաստացի զրպարտության համար, կախված այն հանգամանքից, թե ինչպես կորակվի իր արարքը։ Հասկանալի է, բայց կարծում եմ պետք է մտածենք, որպեսզի դա էֆեկտիվ աշխատի։ Հակառակ դեպքում նորից եմ ասում, մենք ունենալու ենք անվերջ պրոցեսներ, որոնք դիսկոմֆորտ են առաջացնելու շատ դեպքերում։ Նախագիծն ընդունվեց, հաջորդ նախագիծը ներկայացրեց էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, նա ասաց, որ Լոռու և Տավուշի մարզերի տուժածնտեսվարողների շրջանակը և պատճառված վնասներն այս ընթացքում ուղիղագրվել են վնասի չափի վերաբերյալ տեղեկատվությունը, իրենց ներկայացրել է քաղաքաշինության կոմիտեն, ըստ որի առանձնացրել են տնտեսվարողների գրած վնասների 3 մակարդակ՝ ցածր, միջին և բարձր։ Հարցարկում ենք էկոնոմիկայի նախարարության ծրագրից գիտելիք հայենք նորարարական տնտեսության և փոքր ու միջին ձեռնարկատիրության աջակցության ծրագրում ավելացնել նոր միջոցառում, այն է Հայաստանի Հանրապետության Լոռու և Տավուշի մարզերում առաջացած արտակարգ իրավիճակի հետևանքով հայտարարված աղետի գոտիների տարածքներում տնտեսվարողներին աջակցության տրամադրման ծրագիր, որի իրականացման համար հատկացնել 300 միլիոն ՀՀ դրամ։ Պապոյանը հավելեց, 300 միլիոն դրամ բյուջեն հավասարաչափ բաշխվում է 3-րդ և 4-րդ երամսյակների միջև, իսկ շահառուների պլանավորվող թիվը կազմում է շուրջ 150։ Իսկ մենք հատուցում ենք միայն ուղղակի գույքային վնասը, թե նաև բիզնեսի չաշխատելու կրած հետևանքները և այլը։ Ըստ մեր ծրագրի մենք փոխհատուցման բաղադրիչը կապել էինք ոչ երկու հիմնական ուղղությամբ, այսինքն գույքային հատված և մյուսը, որը քաշինն է մեզ տալիս, թե ինչ տրամաբանությամբ պետք է ուրեմն փոխհատուցենք, տվել է և մեր տրամաբան, այսինքն ծրագիր ընդունել ենք, դրա հիմա և տված կարծիքի հիմա։ Ստացված եկամուտներն էլ երկրորդ ուղությունն է, որը կապված է նախկինում իրենց վճարած հարկերի հետ։ Շատ լավ։ Օրակարգային հաջորդ հարցը վերաբերում էր պետություն մասնավոր գործընկերություն շրջանակներում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն նոր ձևաչափով կենսաչապական անձնակիր և նույնականացման քարտեր տրամադրելու մրցութային վերջին փուլին։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանն ասաց, որ առաջարկում են նախագծով հաստատել երկրորդ փուլի, այսինքն առաջարկի հարցման ներկայացման բոլոր մանրամասները, այդ թվում վերջնականացված պայմանագրի նախագիծը, ինչպես նաև տեխնիկական պահանջները։ Եվրոպական միության հետ նաև վիզաների ազատականացման նախադրյալներից մեկը հենց այս համակարգի ներդրումն է և գործընկերները կարծում եմ արդեն իսկ վստահ են, որ Հայաստանի Հանրապետությունը այս ճանապարհով գնալու պայմաններում կկարողանա երաշխավորել առաջին հերթին բարձր բիոմետրիկ տվյալների անվտանգություն, երաշխավորել ցանկացած կեղծիքի հստակ բացահայտում պրոցեսում, եթե կա փաստաթղթերի կեղծում և մնացյալ տվյալներ, և ի վերջո ապահովել սահուն անցումը սահմանային անցման կետերում կամ առհասարակ երկրներով ճանապարհորդել պրոցեսում։ Նշեմ, որ բացի այս հնարավորությունից, որը միջազգային ասպարեզում է տրվելու մեր քաղաքացիները կկարողանան նաև տեղում Հայաստանի Հանրապետությունում շատ ավելի լավ ստանդարտով ծառայություն ստանալ, ավելի արագ, ավելի որակով։ Փոխնախարարի փոխանցմամբ 2025 թվականի մարտի վերջին հաստատված հաղթող ընկերությունը կտրվի ժամանակահատված, որպեսզի ներդնի ենթակառուցվածք և սկսի բիոմետրիկ անձնագրերի արտադրությունը։ Հաջորդ նախագծի ընդունմամբ 509 միլիոն 512 000 դրամի չափով գումար կուղղվի Սյունիքի մարզային վարչության տեխնիկական կարողությունների ընդլայմանը, մասնավորապես էկոպարիկների համար ձեռք կբերվի մոբայլ համակարգով հագեցած 22 ավտոմեքենա։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Համասիայի տարածաշրջանի Բերդաշային գյուղի մոդուլային դպրոցի կասեցված շինարարությունը վերսկսվել է, բայց փոքր ցավալներով։ Քաղաքաշինության կոմիտեի որոշմամբ աշխատանքները դադարեցնելու պատճառը տեխնիկական վերահսկողի թույլ տված թերություններն են եղել։ Տեխհսկողություն իրականացնող ընկերության հետ պայմանագիրը խզվել է։ Այժմ շինարարն աշխատում է առանց վերահսկողության, հետևաբար և կատարողականի դիմաց չի ֆինանսավորվում։ Հայաստանի քաղաքաշինության կոմիտեի պատվերով իրականացվող շինաշխատանքները փոքրաքանակ երեխաներով համալրված հանրակրթական դպրոցների մոդուլային շենքերի կառուցման ծրագրով են իրականացվում։ Պեշտաշենի նախկին դպրոցի տեղում 4 տարի առաջ է սկսվել նոր մոդուլային դպրոցի շինարարությունը։ Դպրոցի նախկին շենքը 2015 թվականին հրդեհվեց, վթարային դարձած կառույցը որոշվեց քանդել։ Փոքրաքանակ երեխաներով հանրակրթական դպրոցների մոդուլային շենքերի կառուցման ծրագրով գյուղն ունենալու է 200 աշակերտական տեղով նոր դպրոց, որտեղ սովորելու էին Ամասիայի 7 գյուղերի աշակերտությունը։ Ըստ այդմ, տեղի է ունենալու 7 համայնքի դպրոցների միավորում։ Պերտաշենում միավորվում է Գառնարիչ, Ծաղկուտ, Զարիշատ, Ալվար, Զորակերտ, Աղվորիկ և Արտենիս։ Այդ կան գյուղերի դպրոցները,
միավորում են Բերտաշենում։ Մեկ մոդուլային դպրոցը, որը կառուցվում է 7 գյուղերի աշակերտության համար, պետք է շահագործման հանձնվեր 1 տարի առաջ։ Ժամկետները խախտվել են հայտնաբերված ընթերությունների պատճառով։ Կառուցապատումը քաղաքաշինության կոմիտեի պատվերով է, վերջինս էլ ամիսներ առաջ հերթական դիտարկումների ընթացքում արձանագրել է թերություններ, որոնք նախագծային չեն, այլ տեխնիկական են։ Շինարարը դպրոց է կառուցել, որի որակը տեխնիկապես չի հսկվել։ Երբ կատարված են ամրանային աշխատանքները եւ հաջորդ փուլով նախատեսում է իրականացնել բետոնային աշխատանքները, առանց տեղհսկողի թույլտվության եւ ֆիքսման այս աշխատանքները պետք է չիրականացվեն։ Խնդիրը դա է եղել, որ ինքը իրականացրել է բետոնասման աշխատանքներ մեր այցի ժամանակ առանց տեղհսկողի ներկայացան։ Առանց տեխնիկական հսկողության շինարարություն է գնացել, որի մասին շինընկերությունը չի բարձրաձայնել։ Այժմ քաղաքաշինության կոմիտեն տեխնիկական վերահսկողություն իրականացնող ընկերության հետ խզել է պայմանագիրը։ Վերջինս ենթարկվել է ֆինանսական տույժի։ Անպատիժ չի մնացել նաև շինարարը, առանց վերահսկողության եւ թերություններով կատարված կառուցապատումը շինարարի միջոցներով քանդվել է նորից կառուցվել։ Միևնույն ժամանակ կոմիտեն շինարարությունը դադարեցրել է։ Շինարարը վանի ընկերությունն արդեն 2 ամիս է վերսկսել է աշխատանքը, բայց դեռ չունի տեխնիկական վերահսկիչ։ Ըստ օրենքով եթե մենք իրավունք չունենք աշխատել, բայց հան այն բանը, որ չնայած առաջ է դա, օրենք խախտենք, պստուսկը։ Ինքը այս պահին բետոնային աշխատանքներ չի իրականացնում, իրականացնում է ծածկի կառուցման աշխատանքներ, որը էլի նորից մեր կողմից վերահսկման տակ է, այսինքն տանիքի կապման աշխատանքներն է իրականացնում, այնտեղ էլ խնդիր չունենք։ Զուտ, քանի որ գյուղը գտնվում է բարձր լեռնային գոտում ու չենք ուզում ծմերվա ընթացքում վնասներ կրի, զուտ է դրա համար այս աշխատանքները ձեռնարկել ենք, որ օբյեկտը բերեն գոնե այս վիճակին։ Առանց տեխնիկական վերահսկողի շինարարն այնպիսի աշխատանքներ է իրականացնում, որոնք շենքի ամրությանը վնաս չեն։ Տեխնիկական վերահսկողի հետ պայմանագիրը չեղյալ է համարվել, իսկ շին կազմակերպությունը նույնն է մնացել, աշխեքն է փոխվել։ Դպրոցի կառուցման համար սեղմ ժամկետներ են սահմանվել, բայց այս պահին շինընկերությունը նաև ֆինանսական խնդիրներ ունի։ Պատկերացնեք, ծածկ փող միջև, ու ծածկից վերև պատկերացրեք, սկանք որ ձերած վճարված չէ, առանց գումարի ոնց կարելի առել շինարարությունը կատարել։ Հիմա մոտավորապես քիչը 50 միլիոնի մենակ շնյութ է պետք այս պահին։ Այս պահին գործընթացը այնտեղ կանգնած է զուտ մի բանի համար, քանի որ քաղաքաշինության կոմիտեի կողմից իրականացման նոր տեղհսկողության մրցույթ ու տեղհսկող ունենալու ընտրված մասնակից ունենալու ժամանակ աշխատանքները նորից վերսկսվելու են։ Ֆինանսական խնդիրները կկարգավորվեն, երբ շին հրապարակում պատշաճ տեխնիկական վերահսկողություն կլինի։ Քաղաքաշինության կոմիտեում տեղհսկողություն իրականացնող ընկերությունների մրցութային գործընթացը դեռ չի ավարտվել։ Շինարարների փոքր խմբով են աշխատում, կտուրն են կառուցում, որպեսզի տեղումներից շենքը չտուժի։ Նոր կտուրի մասը արդեն կաբած է, շաշկի գործը վերջացած է, մնացել է մոտավորապես մի 40-50 կուբամետր բետոնի աշխատանք։ Ու կտուրը կծածկենք, հիմնական կանցնենք ներս հարդարման աշխատանք։ Բացի Բերտաշենից քաղաքաշինության կոմիտեի պատվերով Ամասիայում ևս 2 մոդուլային դպրոց է կառուցվելու՝ Բյուրակն եւ Արեգնատեմ գյուղերում, որոնք նույն մոդելով են միավորելու են հարևան համայնքների աշակերտական եւ ուսուցչական կազմերը։ Բյուրակնին են միանալու Ողջի եւ Մեղրաշատի, իսկ Արեգնատեմին Կտաշեն եւ Հողմիկ գյուղերի դպրոցները։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ չի աջակցի Իսրայելի հարձակմանը Թեհրանի միջուկային ծրագրին առնչվող օբյեկտների վրա, հայտնում է Financial Times-ը։ Իսկ Իսրայելը քննարկում է Իրանին պատասխանելու մի քանի տարբերակ։ Իրավիճակը լարված է մնում նաև ռուս-ուկրաինական ռազմաճակատում։ Ուկրաինայի զինված ուժերը լքել են Դոնեսկի մարզի Ուգլեդար քաղաքը։ 3 դա հաստատել են Ուկրաինայի ռազմական հրամանատարությունից։ Արևմուտքից, հարավից եւ հյուսիս-արևելքից առաջ շարժվելով ռուս զինվորականները տեղաբաշխվել են, տեղադրելով ռուսական դրոշներ Ուգլեդար քաղաքի տարբեր հատվածներում։ Ուգլեդարը ռազմավարական նշանակություն ունի, քանի որ գտնվում է երկու ճակատների միջև՝ արևելյան եւ հարավային բլրի վրա։ Պատերազմի ուսումնասիրության ինստիտուտը հայտարարել է, որ պարզ չէ, թե արդյոք ռուսական զորքերը մոտ ապագայում արագ առաջխաղացումներ կունենան Ուգլեդար
Հայտարարից այն կողմ։ Ըստ փորձագետների անձրևային եւ ցեխոտ սեզոնից բաց տեղանքով առաջ խաղացումը դժվար կլինի ռուսական զորքերի համար, քանի որ սառցակալած ճանապարհներն ու դաշտերը գործնականում ոչ պիտանի կլինեն մեքենայացված գրոհների համար։ Գիշերը Ռուսաստանը 105 շահետ տեսակի անօթաչու թռչող սարքեր է արձակել Ուկրաինայի 15 շրջանների ուղությամբ։ Ուկրաինական կողմին հաջողվել է խոցել 78-ը, հայտնել են Ուկրաինայի ռազմաօդային ուժերը։ Խարկովի շրջանային վարչակազմի ղեկավար Օլեգ Սինեգուբովը հայտնել է, որ Խարկովի 5 հարկանի բնակելի շենքի վրա ռուսական ավիահարվածի հետևանքով տուժել է 12 մարդ, որոնցից 5-ը հոսպիտալացվել է։ Տուժածներից մեկը 3 տարեկան աղջիկ է, իշխանությունը հայտնել են, որ ժամը 23-ի սահմաններում ռուսական ավիառումբը հարվածել է տանը, վնասելով 4-րդ և 5-րդ հարկերի բնակարանները և Բաքում կայանած 10 ավտոմեքենա։ Առավոտյան Իսրայելը ռմբակոծել է Բեյրութը, զոհվել է առնվազն 6, վիրավորվել 7 մարդ։ Իսրայելական կողմը հայտարարել է, որ ճշգրիտ ավիահարված է հասցրել Լիբանանի մայրաքաղաքին։ Ռոյթերսի ականատեսները հայտնել են, որ լսվել է հզոր պայթյուն։ Անվտանգության աղբյուրը հայտնել է, որ Իսրայելի կողմից թիրախավորվել է Բաչուրա թաղամասում գտնվող շենքը, որը գտնվում է խորհրդարանի մերձակայքում։ Այսօր առավոտյան Իսրայելական կողմը 3 տերներով հարվածել է նաև Դահիեի հարավային արվարձանին, որտեղ անցյալ շաբաթ սպան